Հնարավոր է արդյոք ռուսական միջնորդությունը, հարցեր լուծելու նոր հնարավորություն, թե դիրքերը վերականգնելու ձախողված նոր փորձ։ Արևմուտք թե Ռուսաստան, որ հարթակում փնտրել խնդրի իրատեսական լուծումներ։ Ինչ արժեք ունեն երակողմ հայտարարությունները, պահել թե հետ կանչել Հայաստանի ստորագրությունը։ Բարև ձեզ, եթերում հեռանկար բանավեճն է, ակտուալ հարցերի համապարփակ քննարկմամբ։ Բաքուն այս շաբաթ հայտարարեց, որ Հայաստանի հետ խաղաղության պայմանագրի նախագծի զգալի մասը համաձայնեցված է, բայց դարձյալ պահանջ ներկայացրեց սահմանադրության հետ կապված։ Այդ մասին հայտարարեց Ադրբեջանի արտաքին գործերի նախարարը Թուրքիայում իր գործընկերոջ հետ հանդիպմանը։ Դրան նախորդել էր Ռուսաստանի նախագահի այցը Բաքու։ Հենց այստեղ էլ Վլադիմիր Պուտինը դարձյալ առաջարկել էր Մոսկվայի միջնորդությունը հայ-ադրբեջանական բանակցություններում։ Ադրբեջանն էլ իր արտաքին գործերի նախարարի շուրթերով հայտարարեց, թե իրենք կողմ են Հայաստանն է դեմ։ Որքանով է հնարավոր ռուսական միջնորդությունը, ի վերջո որ հարթակում շարունակել հայ-ադրբեջանական բանակցությունները։ Այս եւ այլ հարցեր կքննարկեն միասին շարժման համակարգող խորհրդի անդամ Նարինե Դիլբարյանը եւ քաղաքական վերլուծաբան Արմեն Հովանեսյանը։ Շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար, բայց մինչ այդ առաջարկում եմ դիտել մի տեսանյութ։ Ռուսաստանը հայ-ադրբեջանական հակամարտության կարգավորման գործընթացում այս կամ այն կերպ ներկա է ավելի քան 30 տարի, մաս կազմելով նաև ԵԱԿ-ի Միսկի խմբին, որը միջնորդական առաքելություն էր ստանձնել կարգավորման հարցում։ 44-օրյա պատերազմից հետո Ռուսաստանի մասնակցությունը փոքրինչ այլ բնույթ ստացավ։ Ռուսաստանի ստորագրությունը կա նոյեմբերի 9-ի փաստաթղթում, որով դադարեց պատերազմը։ 44-օրյա պատերազմից նոյեմբերի 9-ի երակողմ հայտարարության ընդունումից 3 ամիս անց 2021 թվականի հունվարի 11-ին Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի ղեկավարները առաջին անգամ հանդիպեցին Մոսկվայում։ Եվ ոչ երբ приветствовать вас в Москве։ Այս հանդիպումը նվիրված էր տարածաշրջանային կոմունիկացիաների ապահովագրման խնդիրների քննարկմանը։ Կողմերն ընդունեցին համատեղ հայտարարություն։ Պուտինի առաջարկով էլ ստեղծվեց երակողմ աշխատանքային խումբ փոխվարչապետերի համանախագահությամբ։ 10 ամսյա ընդմիջումից հետո նույն տարվա նոյեմբերի 26-ին Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի նախաձեռնությամբ Սոչիում կայացավ Հայաստանի ու Ադրբեջանի ղեկավարների այս ձևաչափով երկրորդ հանդիպումը։ Այս անգամ ևս երակողմ բանակցությունների արդյունքում ընդունվեց հայտարարություն։ Ուշագրավ է, որ այս հանդիպումից ուղիղ մեկ շաբաթ առաջ Եվրոպական խորհրդի նախագահը հայտնել էր Բրյուսելում նախատեսված Փաշինյան-Ալիև հանդիպման մասին, սակայն մինչ այդ Փաշինյանն ու Ալիևը նախ միմյանց հետ շփվեցին Պուտինի մասնակցությամբ։ Սոչիում ևս մեկ երակողմ հանդիպում էլ անցկացվեց 2022 թվականի հոկտեմբերի 31-ին։ Նիկոլ Փաշինյանը, Վլադիմիր Պուտինը եւ Իլհամ Ալիևը պայմանավորվեցին ակտիվացնել համատեղ ջանքերը, որոնք ուղված կլինեն նախորդ երկու երակողմ հայտարարություններից բխող մնացած խնդիրների արագ կարգավորմանը։ Պայմանավորվեցինք զերծ մնալ ուժի կիրառումից կամ դրա կիրառման սպառնալիքից քննարկել եւ լուծել բոլոր խնդրահարույց հարցերը, բացառապես ինքնիշխանության, տարածքային ամբողջականության եւ սահմանների անձեռնմխելիության փոխադարձ ճանաչման հիման վրա, համաձայն ՄԱԿ-ի կանոնադրության եւ 1991 թվականի Ալմաթայի հռչակագրի։ Չնայած այս հայտարարություններին, Ադրբեջանը դարձյալ խախտեց դրանք։ 2022-ի տարեվերջին, երբ Նիկոլ Փաշինյանը Սանկտ Պետերբուրգում Վլադիմիր Պուտինի հետ առանձնազրույց ունեցավ, այդ օրերի ամենաօպերատիվ հարցը Լաչինի միջանցքի ճգնաժամն էր։ Ադրբեջանն արդեն 20 օր շրջափակման մեջ էր պահել Արցախը։ Ուստի այս հանդիպմանը Հայաստանի վարչապետը Ռուսաստանի նախագահին հիշեցրեց ռուս խաղաղապահների պատասխանատվության մասին։ Сейчас получается, что Лачинский коридор не под контролем. Այժմ ստացվում է, որ Լաչինի միջանցքը չի գտնվում ռուս խաղաղապահների վերահսկողության ներքո եւ ցանկանում եմ քննարկել այդ իրավիճակը, թե ինչպիսի տարբերակներ կան։ Լաչինի միջանցքը այդպես էլ չբացվեց։ Ադրբեջանի ագրեսիան գագաթնագետին հասավ 2023 թվականի սեպտեմբերի 19-ին, ռմբակոծելով, ապա նաև հայաթափելով Արցախը։ Ամիսներ անց էլ այնտեղից հեռացան ռուս խաղաղապահները։ Սակայն մինչև այս 2023-ի մայիսի 25-ին Մոսկվայում դարձյալ հանդիպել էին Փաշինյանը, Պուտինն ու Ալիևը։ Հանդիպումը տևեց մոտ 20 րոպե։ Այս ընթացքում Հայաստանի ու Ադրբեջանի ղեկավարները ռուսաստանյան շփումներին զուգահեռ տարբեր ձևաչափերով հանդիպումներ ունեցան նաև արևմտյան հարթակներում, որոնք գերակշռում էին, չնայած Ադրբեջանը մի քանի անգամ մերժեց դրանք։ Բռնի տեղանունից հետո հայ-ռուսական հարաբերություններում լարում սկսվեց, արտահայտվելով տարբեր մակարդակներում։ Նույնիսկ Երևանից հայտարարություն հնչեց Արցախը հանձնելու մասին։
Երևանը Ռուսաստանին մեղադրեց, Մոսկվայից էլ վիրավորանքով պատասխանեցին։ 2024-ի հուլիսին ռուս սահմանապահները դուրս եկան Երևանի Զվարթնոց օդանավակայանից, որտեղ տեղակայվել էին 1992 թվականից։ Վերջին անգամ ռուսական հարթակում Հայաստանն ու Ադրբեջանը հանդիպեցին 2023-ի դեկտեմբերին, երբ ԱՊՀ գագաթնաժողովի շրջանակում Սանկտ Պետերբուրգում էին վարչապետ Նիկոլ Փաշինյանն ու Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Փոխարենը Հարավային Կովկասում աշխարհակահաղաղական իրադրության արագ փոփոխությունների պայմաններում նոր փուլ են մտել ադրբեջանա-ռուսական հարաբերությունները։ Բարձր մակարդակով կանոնավոր շփումներ, բազմապրոֆիլ համագործակցություն։ Միայն այս տարվա ընթացքում նախագահների մակարդակով 3 հանդիպում եղավ։ Դրանցից վերջինը այս ամիս էր Ադրբեջանում։ Իլհամ Ալիևի հետ հանդիպմանը Ռուսաստանի նախագահը ուղիղ խոսեց հայ-ադրբեջանական հարաբերություններում միջնորդությունը վերականգնելու ցանկության մասին։ Необошли вниманием и нынешнее состояние отношений между Азербайджаном и Арменией. Եթե մենք կարողանանք ինչ-որ բան անել, որպեսզի հասնենք Ադրբեջանի եւ Հայաստանի հետ խաղաղության համաձայնագրի ստորագրմանը, գործը հասցնենք սահմանի սահմանազատման եւ սահմանագծման, ինչպես բազմիցս խոսել ենք ձեզ հետ, ապա շրջափակենք լոգիստիկ եւ տնտեսության համապատասխան ուղությունները, շատ ուրախ կլինենք դրա համար։ Այդ օրը Պուտինը նաև նշել էր, որ Մոսկվայի միջնորդությունը բանակցություններում կլինի այնքանով, որքանով պահանջված կլինի Երևանի եւ Բաքվի կողմից։ Ալիևն ուղիղ չէր արձագանքել։ Փոխարենը Բաքվի դիրքորոշումը հնչեցրեց Ադրբեջանի արտգործնախարարը, հայտարարելով, թե իրենք կողմ են, Երևանն է դեմ։ Ռուսաստանի Դաշնության հարթակը մեզ համար միշտ ընդունելի է եղել եւ բնականաբար այսուհետ եւս մենք պատրաստ ենք օգտագործել տվյալ հարթակը։ Վերջին շրջանում Երևանն է անհամաձայնություն հայտնել այդ հարթակին։ Սա այն դեպքում, երբ Բաքուն շատ անգամ է տարբեր հարթակներ մերժել, իսկ վերջին շրջանում մեծանում են կասկածներն այն մասին, որ գործնականում Ադրբեջանը պատրաստ չէ խաղաղության պայմանագիր ստորագրել, դրա համար տարբեր պատրվակներ նարելով։ Մինչ այս Ռուսաստանի նախագահը Ադրբեջանում խոստացավ իր ու Ալիևի բանակցությունների արդյունքների մասին պատմել վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Օգոստոսի 23-ին Փաշինյանն ու Պուտինը հեռախոսազրույց ունեցան։ Ըստ պաշտոնական հաղորդագրության, Ռուսաստանի Դաշնության նախագահը Հայաստանի Հանրապետության վարչապետին տեղեկացրել է նախորդ չափած Ադրբեջան կատարած իր այցի տպավորությունների մասին։ Զրուցակիցները պայմանավորվել են առաջիկա պատե առիթով հանդիպել Հայաստան-Ռուսաստան երկկողմ օրակարգի հարցեր քննարկելու համար։ Մենք տեսանք ողջ պատմությունը եւ ուղիղ հարցը, որքանով է հնարավոր Ռուսաստանի միջնորդությունը, թերևս ձեզնից սկսենք Տիկին Դիլբարյան։ Գիտեք, Ռուսաստանի միջնորդությունը, ինչպես տեսանյութից տեսանք եւ ընդհանրապես բոլորիս հայտնի է, ի սկզբանե եղել է, որովհետև եւ խորհրդային միության այսպես կազմականդումից հետո ռուսական զորքերը եւ Արցախի հետ կապված բոլոր հարաբերություններում Ռուսաստանը ներկա է եղել եւ ընդհանրապես եկեք ընդունենք, որ Ռուսաստանը այս տարածաշրջանում Հարավային Կովկասում միշտ ունեցել է շահեր եւ միշտ հետամուտ է եղել այդ շահերի շարունակական զարգացմանը։ Շատ հատվածներում, օրինակ Արցախյան առաջին պատերազմի ընթացքում, որը ավարտվեց մեզ համար այսպես բարենպաստ ելքով, ճիշտ է, ցավոք սրտի հրադադարի փաստաթղթից բացի մենք ոչինչ չստորագրեցինք եւ չեղանք Ադրբեջանի նման հետևողական, բայց դրա հիշենք, որ նշվեց Մինսկի խմբի երանախագահության մասին, ըստ էության այս տարածաշրջանում հարցեր, եթե այդպես ձևակերպենք, լուծել են Ռուսաստանը, Միացյալ Նահանգները եւ Ֆրանսիան, այո, Ֆրանսիան, որը ներկայացնում էր գուցե այսպես ասենք ընդհանրական Եվրոպան կամ այս տեսանկյունից, եթե դատելու լինենք, Ֆրանսիան միշտ պատմականորեն եղել է հայանպաստ քաղաքականություն վարող պետություն։ Եթե նայում ենք անցյալին եւ ոչ այս ներկա զարգացումներին, Ռուսաստանը եւս աչքի է ընկել, ենթադրենք, գիտեք, մեզ համարել են ռուսակենտրոնության, այսպես կամ ռուսական ազդեցության ոլորտի պետություն, բացի դրանից մենք 91 թվականից ունեինք, չէ, Հայաստան-Ռուսաստան ռազմավարական Լևոն Տեր-Պետրոսյանի կնքած ռազմավարական ընկերության մասին պայմանագիրը, եւ իհարկե այստեղ գտնվում է Ռուսաստանի ռազմակայանը,
մեր սահմանները Իրանի եւ Թուրքիայի հետ նրանք են հսկում, ինչ այդ նաեւ այլ սահմաններ, հիշենք Նիկոլ Փաշինյանը ընդլայնեց դա եւ Սյունիքում էին նրանք տեղակայված Մեղրիում, այսինքն Ռուսաստանի հետ հարաբերությունները եւ Հարավային Կովկասում նրա գործոն լինելը, կարծում եմ Կասկածի ենթարկելը կամ միամտություն է, կամ շատ վտանգավոր այսպես միտում։ Հետեւաբար մենք այդ հարցերին դեռ կանդրադառնանք, հիմա այս պահին հնարավոր է այս պայմաններում միջնորդությունը վերականգնել այն չափով, որ չափով կա։ Պետք է փորձել վերականգնել ցանկացած միջնորդություն եւ պետք է չխուսափել, սա ամենակարևորն է, որ կուզենայի շեշտել, տարբեր հարթակներում եւ տարբեր ձեվաչափերում Հայաստանի շահերը ներկայացնելուց։ Ես օրինակ վերլուծելով այս երկկողմ հանդիպումը, նկատի ունեմ Ալիև եւ Պուտին, նկատեցի, որ Հայաստանը կարծես ներկա էր, նրա մասին խոսում էին։ Ինքը երրորդ թաքնված կողմներ, որը չկար։ Պուտինը անընդհատ ինչ-որ հղումներ էր անում եւ սահմանազատում եւ սահմանագծման մասին, ի վերջո պարզորոշ եւ հստակ հայտարարեց, որ զանգահարելու է Նիկոլ Փաշինյանին եւ նրան հայտնելու այդ արդյունքները։ Ես կարծում եմ, չի կարելի սեփական սուբյեկտայնությունը իջեցնել եւ բանակցություններին միշտ չմասնակցել, եթե անգամ այդ հարթակը քեզ համար ընդունելի չէ։ Պարոն Հովանեսյան, համաձայնեք այս մտքի հետ։ Միջնորդությունը Ռուսաստանի Դաշնության ոչ թե իրականություն է, դա ձգտումն է Ռուսաստանի Դաշնության եւ Ադրբեջանը ամբողջովին այն պաշտպանում է եւ այդ պաշտպանությունը ունի որոշակի հիմքեր։ Ադրբեջանը գտնում է, որ այդ միջնորդական հարթակը առավել շահեկան է իր համար եւ գտնում է լիովին իրավամբ։ Այո, դա ամենաշահավետ հարթակն է, նույնիսկ ավելի շահավետ, քան այսպես կոչված ղազախական այլընտրանքներ, երբ փորձում էին ինչ-որ հանդիպումներ կազմակերպել Ղազախստանում, չնայած Ղազախստանը թուրքական երկրների միության անդամ է, թուրքական երկիր է, ռազմաքաղաքական դաշինք ունի Ադրբեջանի հետ, որը կնքվել է 44-օրյա պատերազմի օրերին ի միջայլոց, եւ Թուրքիա հետ ունի պայմանագիր։ Այսինքն Ադրբեջանը, ինչպես միշտ, ունենալով նպատակ, միշտ հետամուտ է լինում այդ նպատակին, այդ նպատակը Հայաստանի Հանրապետություն նախագիծն է ոչնչացնելն է, ոչ թե քարտեզից ջնջելը, դա այս պահին պատմականորեն այս փուլում անհնար է, ՄԱԿ-ի անդամ երկիրը, որպեսզի դատարի գոյություն ունենալ, չի թանկցվում, եւ Ալիևը ասել է, որ թույլ չի տալու հայերին ծնկից վեր կենալ։ Եվ դա ոչ միայն ռետորաբանություն է ուղված ադրբեջանցի ժողովրդին, իրենց մեծ այդ շովինիստական տրամադրությունները բորբոքելու համար, դա քաղաքական նպատակ է։ Եվ երբ որ Ադրբեջանը ասում է, որ մենք լավագույն հարթակ մեջ բերվեց, համարում ենք Ռուսաստանը, դա հենց այնպես չէ, նշանակում է այդ հարթակում նմանատիպ նպատակները հասնելը հնարավոր է, առավել շահեկան միջավայր է նմանատիպ շահերը տապնդելու համար։ Ինչպես ասացիք, Հայաստանի Հանրապետությունը վերացնել է, արդյոք այդ շահերն են այստեղ առաջադրվում եւ արդյոք այդ շահերին։ Ես կարծում եմ, որ այստեղ Ռուսաստանի Դաշնությունը եւ Ադրբեջանը տարաձայնություններ չունեն։ Այսինքն խոսքը գնում է ֆորմալ Հայաստանի Հանրապետության, նորից եմ կրկնում, 21-րդ դարում փորձանել քարտեզի վրայի ջնջել երկիր, դա անիմաստ գործողություններ են, որին ոչ Ադրբեջանն է պատրաստ, ոչ էլ Ռուսաստանը։ Ռուսաստանը չի կարողանում մարսել անեքսիան, որը իրականացրել է Ուկրաինայի նկատմամբ, ուր մնաց մի ամբողջ ՄԱԿ-ի անդամ պետության վերացմանը։ Ես մեկ նախադասությամբ պատմում, խոսքը դիսֆունկցիոնալության այնպիսի աստիճանի հասցնել Հայաստանի Հանրապետությունը, որ այն դադարի լինել ինքնիշխանության որևէ նշույլ ցուցաբերող ֆունկցիոնալ երկիր։ Եվ այստեղ շահերը համընկնում են։ Այո, միանշանակ։ Համաձայն եք Տիկին Դիլբարյան։ Դե ճիշտ ասած, այնքան էլ համաձայն չեմ։ Ամեն ինչ շահերի համընկնումը կամ բևեռացումը, հակադրումը պետք է գնահատել լայն առումով։ Տակտիկական այս պահին, երբ Հայաստանը դրսևորել է ին համոզմամբ բացարձակ սխալ արտաքին քաղաքական դիրքորոշում, այսինքն գրեթե զրո սուբյեկտայնություն, հարթակներից հարթակ գնալ կամ ավելի չգնալ ոչ մի հարթակի,
թվում է, թե դա այդպես կոմֆորտ զոնա արտահայտություն կա, չէ, հարմարավետության գոտի է, բայց իրականում դա կործանման գոտի է։ Այս տեսանկյունից իհարկե նկատելի է, որ Ռուսաստանը, տեսեք, ինչ տեղի ունեցավ 44-օրյա պատերազմից հետո, Ադրբեջանը ինչ արեց, եթե 44-օրյա պատերազմի ընթացքում, ինչպես դուք ճիշտ նկատեցիք, Ղազախստանը դարձավ Ադրբեջանի ռազմավարական գործընկերը, դրանից հետո Պուտինը ևս չուշացավ եւ անմիջապես դարձավ Ադրբեջանի ռազմավարական գործընկերը։ Այսինքն, ցանկացած հաղթող, դա միշտ այդպես է, գիտեք, ուժն է ծնում իրավունքը, դառնում է ռազմավարական ցանկալի գործընկեր։ Պարտվածները, այսպես, թշվառ գործընկերների կարգավիճակում են հայտնվում։ Հիմա Հայաստանի խնդիրը որը պետք է լիներ՝ դուրս գալ այդ թշվառության գոտուց։ Դուրս գալ ոչ մի տեղ չգնալով կամ Ռուսաստանին կամ թեկուզ որևէ պետության տվյալ պայն Ռուսաստանին հայտարարելով սառը պատերազմ, իմ կարծիքով բացահայտ սխալ է, որովհետև պետք է գնալ եւ հստակեցնել։ Տեսեք, Ալիևը ըստ էության ճիշտ է, ինքը 1-2 անգամ եվրոպական հարթակը այսպես բոյկոտել է, կամ այդպիսի միտումներ ունի, դե ինքը իրեն արդեն տարածաշրջանային այսպես սուլթան է պատկերացնում, եւ պատահական չէ, որ Թուրքիան հիշեցնում էր Էրդողանի կողմից, հիշեցնում էր, թե ովքեր են հաղթել Ադրբեջանում, որպեսզի փոքրինչ համակշռի Ալիևին, բայց միանշանակ է, որ այդ հարթակը հիմա այժմ այս պահին լինելով ձեռնտու Ադրբեջանին, պետք է դառնա նաև ինչ որ առումով հայկական հարցերի քննարկման դաշտ։ Դիվանագիտությունը հնարավորությունների արվեստ է։ Մեկ է, լայն առումով ես կարող եմ պատմական տարբեր ապացույցներ բերել, որ Ռուսաստանին ձեռնտու չէ այստեղ համատարած այդպես արևմտյան, արևելյան Ադրբեջան կամ, չգիտեմ, համաթուրքական միություն, գիտեք, Թուրքիան ջատագովն է, պան համաթուրքական տեսության եւ ընդհանրապես թուրքալեզու ժողովուրդների միասնություն, ասնության, չգիտեմ ինչի, ես համ այդ վիտխարի մի սարսափելի կոնգլոմերատին, այսինքն հարավային Կովկասում միայն բացարձակ ազերթուրքական գերակայության հաստատումը ձեռնտու չէ նաև այսօր իհարկե շատ դժվարին վիճակում գտնվող Ռուսաստանի համար։ Ուստի Հայաստանը պետք է կարողանա այդ հարթակում ևս դրսևորել իր դիվանագիտական շահերն ու նպատակները։ Նրանք առաջարկում են սահմանազատում, սահմանագծում, որքան էլ ձախող լինի մեր նախորդ փորձը, մենք գիտենք ռուսական խաղաղապահները ինչպես իրենց դրսևորեցին, բայց նաև գիտենք այն իրողությունը, որ ամեն ինչ ինչից սկսվեց այդ եւ շրջափակումը, հետո էթնիկ զտումները, ստեղծյալ ցեղասպանական գործողությունները, եւ եվրոպական հարթակում Նիկոլ Փաշինյանը ճանաչեց Ադրբեջանի տարածքային ամբողջական անությունը, ներառյալ Արցախը։ Այսինքն դա իմ կարծիքով ազդակ էր Մինսկի խմբի եւ ընդհանրապես աշխարհակաղակական բոլոր խաղացողներին, որ Հայաստանը հրաժարվում է Արցախից, ինչ լինելու է, այսպես թող լինի։ Մի մասը փորձեց հումանիտար ինչ որ քայլեր ձեռնարկել, մի մասն էլ հակառակը միացավ Ադրբեջանին։ Ի վերջո հիշում եք, լուրեր կային, որ 23 թվականի սեպտեմբերի ահաբեկչական գործողությունից առաջ Քարակողմ հանդիպում է եղել, որին եւ Թուրքիան է մասնակցել, եւ Միացյալ Նահանգները, եւ Ադրբեջանը, եւ ըստ էության կարծես այդ ահաբեկչական ցեղասպանական գործողությունը ոչ ոքի համար անակնկալ չէր, ինձ թվում է Հայաստանի համար։ Եվս դուք կհիշեք այն ժամանակ շատ անսպասելի վարչապետը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստի նախորդին հայտարարեց, որ հայ բնակչությանը վտանգ չի սպառնում, դրանով կարծես ջախջախելով մեր արտգործնախարարին, որը ստիպված էր ինչ-որ բաներ այնտեղ ասել, իսկ մենք խոսում ենք, որ ցեղասպանություն է տեղի ունենում։ Այսինքն, միանշանակ է, որ այս պահին այո, համաձայն եմ, որ Ռուսաստանը Պուտինի համար ավելի, ես կասեի, կանխատեսելի գործընկեր է, Հայաստանը բացարձակ անկանխատեսելի է, բայց մենք չենք կարող շاؤنակել այդպես։ Պարոն Հովանեսյանը լսեք։ Շատ թեզեր են ասել։ Որտեղ համաձայն, որտեղ համաձայն չեն։ Համաձայն է միանշանակ մի կետում, որ Հայաստանի Հանրապետությունը պասիվ դեր է կատարում եւ ավելի շուտ իրողությունների օբյեկտ է, ոչ թե սուբյեկտ։ Այստեղ ես ամենայն որևէ ասելիք, որևէ համաձայն չեմ։ Այստեղ շատ թեզեր են ասվել, ես կփորձեմ կառնակարգել իմ պատասխանը։ Սկսենք նրանից, որ Ռուսաստանի դաշնությունը պարզապես դիտորդ չէր 44-օրյա պատերազմ, որպեսի ըստ արդյունքների կարգավոր իր հարաբերությունները հաղթողի հետ։ Ռուսաստանի դաշնությունը Հայաստանի Հանրապետության պարտության համահեղինակներից մեկն է։ Անշուշտ համահեղինակներից մեկը Հայաստանի Հանրապետության կառավարությունն է, եւ այդ պատասխանատվությունը ոչ ոք չի կարող, թեկուզ սա ժամանակավորապես համարվում է իրենց համար լուծված խնդիր, բայց վաղ թե ուշ պատասխանատվությունը նաեւ հետևելու է
այդ պահվածքի համար։ Սակայն փաստ է, որ Ռուսաստանի դաշնությունը եւ սա այսօր համընդհանուր ընդունված կարծիք է, նախապատրաստվելով ուկրաինական պատերազմին, փորձելով իր սահմանները այսպես ասած անվտանգ եւ կոմֆորտ դարձնել իր համար, որպեսզի ինչպես ասում են դաշույնի հարված մեջքին չստանալ որևէ կողմից, եթե հիշում ենք սկսած Չինաստանից, Աֆղանստանից եւ Թալիբներից մինչեւ Հարավային Կովկաս, փորձեց կարգավորել իր հարաբերությունները արևմուտքը իր տեսակետից չներկայացնող բոլոր երկրների հետ։ Իսկ իրենք հակված են հիմա Թուրքիան դիտարկել որպես երկիր Էրդողանի ռեժիմը, որը կարծես թե որևէ կապ չունի արևմուտքի հետ, չնայած դա այդքան էլ այդպես չէ, բայց մասամբ գուցե իհարկե հիմնավորված է։ Եվ այդ օպերացիայի շրջանակներում պլանավորվեց եւ իրականացվեց այն, ինչ մենք ունենք եւ որի արդյունքներ նոյեմբերի 9-ը, որի տեքստի հեղինակն է Պուտինը, ստիրեն ինքը հեղինակությունը վերցրել է իր վրա, ասած որ այդ տեքստը ես եմ գրել, դրա մը շատ լավ քաջատեղյակ եմ, թե այնտեղ ինչ է գրված։ Եվ այսօր խոսել դրա մասին, որ Ռուսաստանը ընտրել է Ադրբեջանին որպես ուժեղ, ես մի քիչ հաշվի առնելով նաեւ պարոն Լուկաշենկոյի այցը Ադրբեջան եւ նրա խոսույթը, Ռուսաստանը նշանակել է Ադրբեջանին ամենաուժեղ երկիր Հարավային Կովկասում։ Դա իր ընտրությունն է, համաձայնության գալով Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ։ Իր գեոպոլիտիկ պատկերացումները լիովին տարբերվում են այն պատկերացումներին, որ կային 90-ական թվականներին։ Իհարկե Ռուսաստանի Դաշնության արտաքին քաղաքականությունը ունի հաջորդականություն, որը դարերով է տևում։ Բայց եւ չի կարող լինել նույնը 30 տարի առաջ եւ այսօր։ Եվ այսօրվա Ռուսաստանի համար, եւ դա պաստորեն կարծեմ մասամբ պարոն Ժիրինովսկին փոխարինող Լուկաշենկոյի կողմից, որը կարող է ասել այնինչ պարոն Պուտին ասել չի կարող, հայտարարեց, որ Ադրբեջանը պետք է լինի գերիշխող պետություն Հարավային Կովկասում, որ Ադրբեջանն է լինելու դոմինանտը Հարավային Կովկասի։ Հիմա ես պետք է այս նախադասությունը ասեմ, եւ այդ պարագայում շատ բնական է, որ Ալիև ասում է իմ համար լավագույն հարթակը Ռուսաս, որտեղ էլ նա այդպեսի բարեր կլսի եւ այդպեսի հորդորներ, միայն այդ հարթակում։ Իրենց համար այո, իսկ մեզ համար։ Դուք ասացիք, որ պետք է օգտագործել այդ հարթակը, դուք ասում եք, որ դա այնքան էլ ձեռնտու չէ։ Ճիշտ եմ հասկանում։ Հիմա արևմտյան հարթակ, ռուսական հարթակ եւ այո, ակումե հակասություն։ Այո, խնդրում եմ այդ հակասությունների վրա։ Եթե գործընկերը ասում է, որ մենք սուբյեկտային չենք, այսինքն ֆունկցիոնալության առումով մենք դրված ենք այդ բանակցությունների սեղանին, որպես ինչ որ փաստաթուղթ կամ իր, չգիտեմ, քարտեզ իրականություն մակի ընդունված, ապա այդ դեպքում ելքը ո՞րն է։ Դու, ես կարծում եմ, որ դիվանագիտության մեջ եւ քաղաքականության մեջ վիրավորվելը եւ վիրավորվածի կեցված կընդունելը շատ մեղմ ասած տխեղց դիրքորոշում է։ Այսինքն, գիտեք, ինչ որ առումով ես համաձայն չեմ ձեզ հետ, որ Ռուսաստանը նրան կարքեց։ Իմ կարծիքով Ռուսաստանը շատ հետաքրքիր երևի անցանկալի սխալ ունի այնպիսի սովորություն հետևելու իրադարձություններին։ Եվ ովքեր որ ենթադրենք ուժեղ են, նախ անձախնդիր են, գնալու նրանց առաջարկելու իր, ինչ ասեմ, գործընկերությունը եւ իր շահերը։ Այդ տեսանկյունից տեսեք, Արցախյան 44 օրյա պատերազմից հետո այդ ահազարհուր փաստաթուղթը նոյեմբերի 9-ի, որի հեղինակությունը Պուտինը վերցնում է իր վրա, թեև իրականում ընդհանրապես այդ հայտարարության հետ կապված շատ հարցականներ կան։ Մենք դրանք անդրադառնանք երկրորդ հատվածում անպայման, թե ինչու մենք չենք։ Հիմա անդրադառնանք այն, բայց տեսեք, դու չես կարող ասել, որ իրեն միանշանակ մի պահ ինչ որ մի հատված Արցախի պահել է, ի՞նչ է։ Ի վերջո պահել է եւ կար ինչ որ կոնսենսուս, փխրուն, այսպես համաձայնություն, որ Արցախի այդ բեկորները շարունակելու են մնալ, եւ մենք, չգիտեմ, փորձելու ենք այդ արդեն ձևափոխված աշխարհակաղակական իրավիճակում այնտեղ պահպանել հայ բնակչություն։ Բայց ինչով ավա։ Ճիշտ է, հետո Ռուսաստանը ընդունեց, շատ հանգիստ ընդունեց, որ դա էլ կարող է փոխվել։ Այսինքն իմ համոզմամբ ոչ թե Ռուսաստանն է նրանց կարքել, այլ Ալիևի, երբեմն գիտեք, այսպես նայելով ես հասկանում եմ, որ իրականում ինչ որ ժամանակ որ անցնի ադրբեջանական դիվանագիտությունը եւ ընդհանրապես դիվանագիտության դասագրքերում կարող են շատ գրել Ալիևի մասին, նրա այսպես նախահարցակ քաղաքականության մասին, զուտ տեսական առումով, էլի, որը մեզ համար կործանարար է։ Այսինքն նրա չեն կարքել, կամ եթե կարքել էլ են, այսպես մի 35-40%-ով, մնացած 60%-ը սարսափելի է ասել, բայց դա Ալիևի ջանքերն էին, ինքը կարողացավ չէ լինել այնպիսին, որ իրեն ընտրեցին։
Շատ լավ, շնորհակալություն, ես հիմա առաջարկում եմ նաև լսել մարդկանց կարծիքը, որոնք փողոցում մարտահայտել են, թե ինչպես կուզեին։ Ինչ է ռուսը։ Ռուսը մեզ չի գցել, գցել է, խնդիր չկա։ Հələ մի հատ էլ է գցելու։ Արդեն ուշ է բանակցելու համար։ Ոչ Ռուսաստանը ամենայն դեպս, ռուսներս պետք է Ռուսաստանից կտրենք, իսկ թե արդեն հաջորդ միջնորդով կլինի, դա էլ հայտնի չի։ Եվրոպա ապեր, ռուսական։ Կարևոտքի կողմից։ 44 օրյայից հետո չկա հիասթափություն։ Բոլորիս մոտ էլ կա իստում, մեծամասնության մոտ կա։ Ես չգիտեմ։ Ոչ Ռուսաստանը, ոչ էլ Եվրոպան։ Հայ ազգը դիտելուց իր հարցը ուրիշ ոչ մեկը։ Ինչ է եղել երկկողմ վերջի շրջանում, այդպես էլ թող շահոնակվի։ Ճիշտ է, որ մենք լուծենք, որովհետև ոչ մի երկիր մեր կողքը չի կանգնում։ Արցախը դատարկվեց, ոչ մեկը չօգնեցին։ Ասում են 5 ռոպեից կլինենք ձեզ կողքին, ով եղավ։ Ոչ մեկը խապեցի։ Նախ մենք մեր մեջ հասկնանք իրար, վերջը Թիշնամին հետ դեռնանք խոսի։ Ապեր Քաջարան քաղաքում Զանգեզուր Աշլյանիկ չորտը ի՞նչ հարթակ, ի՞նչ բան։ Հարցը հետևյալներ, թե որ հարթակում պետք է շարունակել բանակցությունները։ Հիմա դուք ասում եք ռուսական հարթակը այդքան էլ հուսալի չէ, դուք ասում եք պետք է օգտագործել այդ հարթակը։ Ի վերջո, արևմտյան հարթակում, երկկողմ ձևաչափում եւ ռուսական հարթակում մենք այստեղ ինչ ենք ստանում եւ ինչ ենք կորցնում։ Խնդրեմ, պարոն Հովանեսյան, ձեզնից սկսեմ։ Ասեք նրանից, որ եթե Հայաստանի Հանրապետության կառավարության արտաքին քաղաքականությունը այն բնույթի է, որ է այս պահին, ամենալավագույն հարթակը իսկ կարծես թե Միսկի խումբն էր համարվում այդպիսի հարթակ։ Դա այս պահին չի գործում։ Ես տեսականորեն ուզում եմ ասել, եթե նույնիսկ այդ կարգի հարթակ ապահովել Հայաստանի Հանրապետությանը, մենք կունենանք մեր համար ոչ շատ լավ արդյունքներ։ Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականությունը ուղղված չէ Հայաստանի Հանրապետության անվտանգության բարձրացման իրական կարգով։ Մեր կառավարությունը չի հավատում ռազմաքաղաքական բալանսին որպես խնդիրների լուծում եւ որպես խաղաղության ապահովման ամենագործուն դարերով ապացուցված մեխանիզմ։ Հիմա ինչ վերաբերվում է հարթակներին, կա հարթակների կոնֆլիկտ, որը օբյեկտիվ է։ Այսինքն արևմուտքը երբեք չի ընդունի ռուսական հարթակը, Ռուսաստանը ամեն բան անում է, որ ականարի եւ վնասի եւ խաթարի աշխատանքը արևմտյան հարթակի։ Ես ամենևին այսօր արդեն չեմ կարող պնդել, թե արևմտյան հարթակը մեր համար շատ շահավետ է։ Մենք բազում շանսեր ենք կորցրել, կորցրել են եւ մեր սուբյեկտիվ, ես նկատի ունեմ կառավարության պահվածքի սուբյեկտիվ գործողություններով եւ ձգտումներով Փաշինյանի, մեր արտաքին գործերի նախարարության եւ այլն։ Բայց ինչևէ, այդ մենք հիմա ունենք կոնկրետ իրողություն, կա արևմտյան հարթակ, կա ռուսական, կարող է լինել ռուսական հարթակ, կա կոնֆլիկտ։ Իմ համար միանշանակ է, որ բոլոր դեպքերում պետք է երկու կարևոր փոփոխություններ լինեն։ Առաջինը, մեր արտաքին քաղաքականությունը պետք է լյովին փոխի իր ուղությունը եւ դառնա ուղված ռազմաքաղաքական բալանսի հաստատմանը, այսինքն մենք պետք է վերականգնենք մեր անվտանգային համակարգը, մենք պետք է ձեռքբերենք դաշնակիցներ։ Այսա շատ կարևոր է։ Հիմա հարց. Արդյոք հնարավոր է, որ Ռուսաստանի դաշնությունը դառնա մեր դաշնակիցը լինի։ Միանշանակ կարող եմ ասել, որ չի կարող։ Այդ edge-ը հայ ժողովրդի եւ ռուս ժողովրդի պատմության մեջ արդեն թերթված է մեկընդմիշտ։ Ես համաձայն եմ, որ հնարավոր է, որ Ադրբեջանը նույնպես շատ երկար չի լինի Ռուսաստանի դաշնության համար մեկ դաշնակիցը եւ այլն, համաձայն եմ, բայց Հայաստանը այդտեղը չի զբաղեցնելու էլ երբեք։ Արդյոք արժե, ես ամփոփում եմ, արևմուտքի հետ վատթարացնել հարաբերությունները եւ զրկվել այդ պոտենցիալ դաշնակիցներից և հետո չվերակագնելով ռազմաքաղական բալանսը նաև դաշնակիցներին, ինչպես ենք մեր շահերը պաշտպանել։ Ատեգին Նիկարյան, ես կարծում եմ, որ Հայաստանը կարող է վերագտնել իր դիվանագիտական եւ աշխարհակաղակական կարևորությունը Ռուսաստանի աչքում։ Եապես կարող է, եւ դաշնակից բառը եկեք ընկալենք այսպես լայն իմաստով։ Դաշնակիցը դա բարեկամները չեն։ Դաշնակիցներին ոչ շատ սիրում են, ոչ շատ, չգիտեմ, հարգում են, պաշտպանում են, ոչ էլ ատում են։ Ես ընդհանրապես կարծում եմ, որ սերը եւ ատելությունը դաշնակցային հարաբերություններում ահա որ անհեթեթ զգայական
մղումներ են։ Ռուսաստանի համար այս տարածաշրջանը ունի շատ մեծ կարևորություն, եւ ես ընդհանրապես գտնում եմ, որ դաշնակիցներին պետք է որոնել ամենտեղ, բայց առաջինը հենց այն տարածաշրջանում, որտեղ դու ապրում ես։ Այսպես կոչված ռեգիոնալիզմը կամ տարածաշրջանային շահերի համատեղումը քո տվյալ պետության շահերի հետ, իմ կարծիքով, միակ արդյունավետ ճանապարհն է։ Ցավոք սրտի, ինչպես եւ այդ կա այդ պատումը, ես այդ արտահայտությունը չեմ սիրում, բայց հիշատակեմ այն, որ ասում էին ֆրանսիական նավերը չկարողացան անցնել լեռները։ Դուք հիշում եք, ինչ եղավ եւ Զեյթունում, եւ Ցեղավում։ Ամենայն հարգանքով ես մեծացել եմ այդ արևմտյան արժեքների ֆրանսիական եւ հայկական այդ աշխարհակաղակական շահերի համատեղման վրա, բայց փորձը ցույց է տալիս, որ արևմուտքը շատ հեռու է, էլ անչափ հեռու է նաեւ Միացյալ նահանգները, եւ ի վերջո, գիտեք, գուցե նոյեմբերի 9-ին, երբ որ արտախորհրդարանական քաղաքական ուժերով հանդիպում էինք Նիկոլ Փաշինյանի հետ, մի քանի անգամ այդ առաջարկությունը հնչել է, որ եկեք ինչ որ ընդհանուր Մինսկի խմբի հարթակում ստորագրենք ինչ որ հայտարարություն, այսինքն մի հարթակում, որտեղ կլինի եւ Ռուսաստանը միանշանակ, բայց կլինի եւ Միացյալ Նահանգներն ու Ֆրանսիան, բայց անժամանակ պարոն Փաշինյանը ասում էր, ոչ, անհնար է, անհնար է, եւ անդադար գնում էր զանգահարելու Վլադիմիր Պուտինին։ Այսինքն ես տեսնում եմ, եւ այսօր ցավոք սրտի անազատության մեջ գտնվող իմ բարեկամներից Վարուժան Ավետիսյան ասում էր, այդպես մի գնացեք խոսելու նրան։ Գիտեք, մեր ամբողջ արտաքին, լրիվ համաձայն եմ ձեր պնդման հետ, որ մեր արտաքին քաղաքականությունը չի հետապնդում նպատակ ամրակայելու Հայաստանի անվտանգության համակարգը, այսինքն վերականգնելու ռազմաքաղաքական հավասարակշռությունը, եւ ես չգիտեմ մենք ինչ ենք, ինձ թվում է մենք սահուն գնում ենք դեպի արևմտյան ադրբեջանականացման ծրագիրը, բայց մնում է Հայաստանի ցուցանակ, դա մի կողմ թողնենք, այսինքն հիմա էլ եկեք չկրկնենք նախորդ սխալը, այսինքն նոյեմբերի 9-ին եղած սխալը եկեք չկրկնենք, այսինքն եկեք մեկի հետ մի հարթակում, որքան էլ նա մեզ գեղեցիկ թվա։ Ես մեր քաղաքացիներից հարգեցի այն մարդկանց, որոնք ասում էին, որ Հայաստանը պետք է իր լուծի հարցերը։ Բայց գիտեք, մենք պետք է գործոն դառնանք եւ Ռուսաստանի համար, եւ արևմուտքի, հավաքական արևմուտքի համար։ Բայց այստեղ հնչեց մի գաղափար, որի հետ ճիշտ ասած ծայրագույն համաձայն չեմ, որ երկկողմը։ Ես մեր երկկողմ բանակցություններին չեմ հավատում, դա փակուղի է, որովհետեւ ներկա վարչակազմը չի կարողանում այդ Իլհամ Ալիևի հետ, նրա հարձակողական կերպարի հետ, հա, գիտեք, Մյունիխում հիշում եք, փորձեց, հիշեմ էլի դա, եթե կար, ես շատ կա։ Դավիթ Շենգի վարակել։ Ինքը, այո, ասաց, որ երբ Պոմպեուսի ժամանակներում Ադրբեջան չկար, բայց Հայաստանը կար եւ այլն քարտեզների վրա, այդպես խիզախ-խիզախ ելույթ ունեցավ, բայց ինչ տեղի ունեցավ, 1.5 տարի առաջ մեր պատմության դասագրքից 7-րդ դասարանի Պոմպեուսի ժամանակների քարտեզում հայտնվեց Ադրբեջանը։ Ես այդտեղից եզրակացրել եմ, որ միայնակ Հայաստանը, այսինքն առանց երաշխավորների, հաշտարարների, եթե գնանք իրավական պրակտիկային, մենք չենք կարող լուծել այդ հարաբերությունները, հարգելի քաղաքացիներ, երկկողմ բանակցությունները չեն կարող լինել արդյունավետ։ Մենք պետք է կարողանանք, եւ տեսեք, ինչու է դա, կարճ ասեմ, Ալիևը պայքարում Մինսկի խմբի երանախագահության դեմ եւ պահանջում, որ մենք դե ֆակտո դե յուրե դարձնենք, որովհետեւ ինքը անընդհատ վախենում է, որ մենք այդ հարթակները կմիատեղենք։ Ուրեմն մենք դա պետք է անենք։ Հիմա տեսեք, որքան էլ նրանք երկու կողմերն են հանդիպում, ամեն դեպքում այս միջնորդները գոյություն ունեն հետնաբեմում, ինչպես տեսնում ենք։ Հիմա մենք հերթական անգամ Ադրբեջանից լսում ենք հետևյալը. մենք առաջ ենք գնացել համաձայնագրի համաձայնեցման հարցում, բայց ամանադրության հարցը այսպես փակուղի է մտցնում։ Ինչ է արևմտյան կամ ռուսական հարթակում Ադրբեջանի այս պահանջները այլևս չեն հնչելու։ Խնդիրը այլ է, Ադրբեջանը ուզում է ազատ պահել, չստորագրելու այդ իր հնարավորությունը, եւ դրա համար այդ առումով ճակերտավոր փարթ մեր կառավարությունը շատ լավ պասեր է տալիս եւ շատ լավ հուշում է, թե ինչ գետերից կարելի է կախվել, թե ինչի վրա կարելի է հենվել, որտեղ համանդրության թեզ հրապարակել է առաջին անգամ այս տարվա սկզբում Նիկոլ Փաշինյանը անձամբ,
դրանից առաջ որևէ խոսակցություն խոսել դրա մասին չի եղել։ Սա շատ լավ պաս էր եւ մեկ շաբաթ անց ադրբեջանցիները ասին, այ այ ճիշտ էր, այ այդ համանդրությունը մենք չպետք է ստորա անեն, քանի չի փոխվի։ Հիմա եթե համանդրությունը չէ, մեկ այլ հարց է, արդյոք առաջադրելու հնարավորություն չի ունենալու։ Հիմա ինչպես ասացին, Մինսկի խմբի մասին էր խոսում, այսինքն արդյոք ադրբեջանի պահանջները որևէ հարթակում, որևէ լծակ օգտագործելու դեպքում հնարավոր է վերանալ։ Գիտեք, ես նույն համաձայն եմ այն մտքի հետ, որ Ադրբեջանը անընդհատ փնտրում է ինչ-որ այսպես քաղաքական եւ այլ տիպի արդարացումներ, որը իրեն թույլ կտա ձերբազատվել այդ տխեղց խաղաղության էլի պայմանագրից, թե չէ ինքնին խաղաղությունը բարձրագույն արժեք է։ Հիմա Ադրբեջանը իր ինչու պետք է ինքը փոխի ընդհանրենք իր պահանջատիրությունը կամ իր ծրագիրը, որի նպատակը Հայաստանի սուբյեկտայնության կամ ինքնիշխանության բացարձակ վերացումն է։ Ինչու ինքը պետք է փոխի, եթե չկա հակազդեցություն։ Այդ ես որ ասում հարթակների համատեղում, որքան էլ դա դժվար է, իհարկե դիվանագիտությունը հնարավորությունների արվեստ է, բայց կան տարբեր հարցեր, որտեղ մենք կարող ենք մեր շահերը համընկնեցնել եւ Ռուսաստանի հետ, եւ Արևմուտքի հետ։ Դու պետք է կարողանաս ոչ թե Ադրբեջանը կփոխի, հասկանու՞մ եք, ինքը երբեք չի փոխի։ Տեսեք, անգամ COP29-ի նախորդին նրանք վերցրին ԵԽԽՎ-ը այն պատվիրակներին, ովքեր դեմ էին քվեարկել իրենց պատվիրակության, ցույց ցուցակ մցրին եւ այդպես հայտարարեցին։ Ադրբեջանում քաղ բանդարկյալների թիվը բոլորովին էլ չի նվազում, մի բան էլ եռապատկվում է։ Այսինքն Ադրբեջանը ոչինչ չի փոխելու, ոչ մի հարթակում չի փոխելու, հասկանու՞մ եք, այնպես չի, որ ինքը արևմտյան հարթակում կփոխի։ Ինչու՞ կներեք, էլի շատ հանգիստ է, քանի չգնաց, չէ՞, ինքը երբ որ պետք չէ Ալիևին, ինքը Մյունխեն չի գնում։ Չի գնում, ոչ մեկի հետ չի բանակցում։ Պետք չլինի ինքը Մոսկվա էլ չի գնա, ինչ կուզի կասի։ Ինքը գալիս է ուժի դիրքերի, չնայած դիտարկում է տարբեր ինչ որ պրոտոկոլներ, արձանագրություններ, բայց նրանք խոսում են ուժի դիրքերից։ Ոստի Հայաստանի խնդիրը, հարգելի Քրիստինե, ոչ թե այն է, որ Ադրբեջանին հասնենք նրան, որ ինքը չա, մենք պետք է ստիպենք միջազգային ուժ, ես որ ասում եմ, ես պետք են այսպես միջնորդներ, հաշտարարներ եւ այլն, ճնշում պետք է գործադրվի տարբեր երևույթներով, դա կլինի մարդու իրավունքների, դա կլինի արդեն մեր չի կատարել, չէ, ինքը ոչ ՄԿԴ-ի պայմանը Արցախահայության հանդեպ, եւ Արցախահայության այս խնդիրը, այսինքն Արցախի ցեղասպանումը, էթնիկ զտումը եւս այն խաղակարտերից մեկն է։ Տեսեք, մենք շատ ճիշտ նկատեց պարոն Հովանեսյան, որ մենք նրանց անդադ ինչ որ օրակարգեր ենք տալիս։ Մեկ Ալմատի հրճակագիրներ, որից հետո իհարկե օգտագործեց Ալիևը, հետո հրաժարվեց, հիմա սահմանադրություն, եւ որքան պարադոքսալ է, չէ՞, անկախության հանրակ քվեի, որը Նիկոլ Փաշինյանը գտավ սխալ անկախության հանրակրվեին, այնտեղ գրված էր, որ մեր ռազմական ուժերը ենթարկվում են գերակա խորհրդի։ Մենք կարծես թե թեմայից արդեն դուրս են գալիս։ Հիմա մյուս հարցը, այս օրերին առաջարկվեց նաև Հայաստանի, որ դուրս գա նոյեմբերի 9-ի փաստաթղթից, որքանով է դա ճիշտ համարում։ Նախ այդ փաստաթղթից դուրս գալու պրոցեդուրա չկա, դա ընդհանրապես հրճակագիր է, հայտարարությունը պետք է ստորագրությունը հետ կապված։ Այո, ստորագրությունը հետ կապված։ Այո, դա միանշանակ է, որովհետև գիտեք ինչ, պատկերացրեք պայմանագիր է, որ որևէ մեկը ասենք ձեր տանը պետք է վերանորոգում, անի ինչ որ գործողություններ անի, վերջում էլ դուք վերջնա վճար եք անում ինչ որ ասենք $1000 սահմաններում, տուն այրված է, թալանված է, ամեն ինչ քանդված է, ոչինչ չկա, բայց եկել են ձեզնից ձեր $1000-ը պահանջում են։ Սա սուրտ վիճակ է, եւ սա չի բխում միջազգային իրավունքի եւ տարից եւ էությունից, որովհետեւ ցանկացած պայմանագիր դա երկկողմանի փաստաթուղթ է, առնվազն բազմակողմանի, այսինքն ցանկացած պայմանավորվածություն պետք է ունենա պարտնյոր, եւ եթե պարտնյորը չի կատարել իր պարտավորություններից եւ ոչ մեկը լաչի միջածկ արցախայություն չկա, իրավունքներ եւ այլն եւ այլն եւ այլն, եւ այդ առումով Հայաստանը պարտավոր է հայտարարել, որ հետ է վերցնում իր ստորագրությունը։ Հիմա Ռուսաստանի նախագահը նորից հիշատակում էր հայտարարությունները, բնականաբար այդվում նաեւ նոյեմբերի 9-ը, այս դեպքում ինչպես անել։ Ասում է դրա շրջանակում պետք է։ Այս սա եւս մեկ անգամ ասում է, մենք խոսում ենք այ ռեգիոնալիզմից, ես հայտնի եմ որպես ռեգիոնալիզմի ամենա այսպես ջերմ քննադատներից մեկը հետևողական, եւ հիմա սա է ռեգիոնալիզմը, այ Ռուսաստանը այդպեսին է, նա գտնում է, որ նոյեմբերի 9-ը պետք է իրականացվի, եւ մենք մոռանում ենք կներեք, սա շատ կարեւոր է, որ Ռուսաստանի դաշնության օբյեկտիվ թուլացումի զուգահեռ ռեգիոնում իր դերը
մեծացնում է Ադրբեջանը, Թուրքիան վերջի վերջո։ Մենք պատրաստ ենք մեր շահերը 100%-ով այնպես, ինչպես պատկերացնում են այդ երկրները, համաձայնեցնել մեր բոլոր հարևանների հետ։ Սա մեծ խնդիր է, եւ ընդամենը, որպեսի խուսափել այդ եւ չեղարկել, պետք է Հայաստանը իհարկե առանց արկածախնդրության քաղաքականություն վարի դաշնակիցներ որոնելու եւ այդ հարաբերությունները հաստատելու իրավաբանական ճանապարհով։ Պետք է հետ կանչել։ Գիտեք, քանի որ այդ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը իրավականորեն իրոք չունի, չի անցել որևէ վավերացումներ եւ իր բնույթով հռչակագրային այսպես հայտարարության է։ Այո, մենք խոսել ենք դրա մասին, միասին շարժումներ հայտարարություն արել, որ եթե այդ փաստաթղթից մնացել է միայն վերջին կետը, չէ, այսինքն Միջանցքը, Սյունիքի, ինչու մենք դա պետք է կատարենք։ Այն ժամանակ դա իմաստ ուներ, չգիտես ինչու, եթե այնտեղ միջալյուծ չի խոսում, չէ՞, Միջանցքի մասին, դա ասում է ճանապարհների ապաշրջափակում, եթե դրանք լինելու են ճանապարհներ, որի սկզբում եւ վերջում կանգնելու էին հայ սահմանապահները, բայց այն հսկելու էին ռուսական այսպես սահմանապահ ծառայության ներկայացուցիչները, եւ դրա հետ մեկտեղ ի՞նչներ լինելու։ Բերձորի Միջանցքը, Լաչինի Միջանցքը եւ լինելու էր Արցախահայություն։ Այն ժամանակ այդ խնդիրը ուներ իմաստ եւ ինքը իսկապես փոխզիջում էր։ Այսինքն մենք ապահովում ենք ձեզ համար անխափան տրանսպորտային եւ այլ հաղորդակցություն Նախիջևանի հետ, իսկ դուք էլ ապահովում եք այդ ամենը Արցախի եւ Հայաստանի միջեւ։ Հիմա դա չկա, բայց ես ձեզ մի պարադոքս ասեմ։ Գիտեք, հիմա էլ այնպես չդառնա, որ իրենք հետ կանչեն նոյեմբերի 9-ից, բայց էլի չհիշեն Արցախը։ Ես օրինակ շատ ազդված է եւ շատ բացասական չարագուշակ նշան համարեցի, որ ԱԳՆ-ն երբ պատասխանեց Մարիա Զախարովային այդ փաստաթղթի վերաբերյալ, մեկ բառ չհնչեց Արցախի մասին։ Նշեցին, որ այո, բոլոր կետերը իրոք Հայաստանին վերաբերող, Հայաստանը այսպես պիոների նման կատարել է, շատ արագ, անհասկանալի, գիտեք, ինչ որ արաբերը մի բառ կա, ափալ թափալ, ինչու՞, ինչու՞ ամեն ինչ կատարեցին, ամենտեղից դուրս եկան, Գորիս կապան ճակատեն ճանապարհն էլ տվեցին, չգիտեմ, մի բան էլ գումարած վրան, բայց հիմա էլ եկեք հասկան, մենք պետք է, այո, տեսեք, սպառնում են, որ հապկից դուրս կգան, չէ, բայց դուրս չեն գալիս։ Հիմա դու եկեք դեռ չքնարկենք այդ բան։ Հիմա էլ կարելի ասել, որ մենք նոյեմբերի 9-ից եղբայր դուրս կգանք։ Բայց դուրս չգանք։ Այդպես է։ Կսպասենք ճնշում եւ ճնշման եւ մեր սպառնալիքների ուժի, աշխարհը կախված է դրանից։ Լուծումները, որոնք դուք առաջարկում եք, պարոն Հովանեսյան։ Լուծումը շատ պարզ է, Հայաստանը պետք է նախ այն բոլոր խոսակցությունները, որ նպաստելու է Մինսկի խմբի լուծարմանը, որոնք պարզապես վտանգավոր են, պետք է վերջ տան։ Մինսկի խումբը պետք է գոյություն ունենա այնքան ժամանակ, քանի դեռ լուծում չի գտնի Արցախի հարցը։ Հայաստան-Ադրբեջան հարաբերությունները այստեղ որևէ նշանակություն չունեն։ Կներեք, պետք է ավարտեմ։ Ուրեմն միակ հարթակը, որտեղ 3 համանախագահներից եւ 30 անդամներից մենք մռանում ենք, որ այդ խումբը մենակ համանախագահներ չէ, ճնշող մեծամասնությունը հիմա որոշակի ճամբարում է, նշանակում է լեգիտիմությունը Մինսկի խմբի օբյեկտիվորեն այնտեղ է, ոչ թե ռուսական կողմում։ Այսինքն պետք է ամեն ինչ անենք մոտավորապես 28-ի 2-ի։ Դրա համար մենք պետք է հայտարարենք, որ մենք հավատարիմ ենք Մինսկի խմբին, իսկ Ֆրանսիան եւ Միացյալ Նահանգները որպես համանախագահներ ունեն լիազորություններ միջնորդական գործունեության։ Տիկին Դիլբարյան, ձեր առաջարկը ուսումը։ Ես ինչպես իմ խոսքի սկզբում ասացի, մենք պետք է բոլոր հարթակներից օգտվենք, օրինակ վերցնենք պատմանեմ ասում, բայց Ադրբեջանից, չէ, այս առումով ճիշտ պանեմ ասում, Ադրբեջանը ինքը երբ որ պետք է, որ հարթակում, ուզում է, խոսում, դա նշանակում է լինել գործոն, վերականգնել քո գոնե քաղաքական, որից հետո այսպես իրոք պետք է գա ռազմականը, քո ռազմաքաղաքական կշիռը, օգտվի եւ իրոք Մինսկի խմբից հրաժարվելը, դա պետական ներեք դավաճանությամբ էս քայլ է, որովհետեւ դրանով մենք փակում ենք Հայաստանի ինքնիշխանության, այո, հենց Հայաստանի ինքնիշխանության ողջ բոլոր ճանապարհները, ցույց ենք տալիս, որ մենք ադրբեջանա-թուրքական քաղաքականության կցորդ ենք։ Այսինքն, այդ տեսանկյունից մենք բոլորին, եւ Ռուսաստանին, եւ Արևմուտքին, եւ Միացյալ Նահանգներին, եւ ԵԱՀԿ-ին պետք է ուղարկենք մեր ազդանշանը։
որ կա չլուծված այսպիսի խնդիր։ Դա արցախահայությունն է, որը ցեղասպանության է ենթարկվել եւ այնտեղ ոչնչացվում է մեր մշակութային ժառանգությունը։ Մեր սահմանները Հայաստանի Հանրապետությունը եւս աստիճանաբար բռնազավթվում է Ադրբեջանի կողմից։ Խոսում ենք դրա մասին, քննարկում ենք այդ հարցերը եւ այդ բոլոր հարթակներում դիրքորոշում ենք ձևավորում։ Այդ դեպքում մենք կկարողանանք եւ Իրանի հետ մեր հարաբերությունները զարգացնել, որովհետեւ տեսեք, դուք նշեցիք այդ ռեգիոնալ լիզմի հանդեպ ձեր մտահոգությունները կամ եւ այլն, մենք չենք կարող այնպիսի միայն մի հարթակ ընտրել, որը կարող է մեր տարածաշրջանի այնպիսի ազդեցիկ նաեւ մեր գործընկերոջ, ինչպիսին Իրանին մեծ վախեր այսպես հիմա էլ նրան մղենք լիակատար, այսպես թե դա դժվար է Ադրբեջանի գիրկը, բայց մենք պետք է, ռեգիոնալիզմը նշանակում է, որ դու քո շահերը պետք է այս պահին, եթե ծանր վիճակում ես հատկապես, համընկնեցնես նաեւ քո հնարավոր ռազմավարական այսպես դաշնակից ների շահերի հետ։ Դրանցից մեկը իրական Իրանն է։ Մեկ նախադասությամբ ինչ հիշի հերոստատիտողը ձեր խոսքից։ Ին խոսքից, որ ՀՀԿ Մինսկի խումբը, ամբողջ ՀՀԿ-ն եւ երեք երանախագահները ունեն պարտավորություն եւ պատասխանատվություն մեր տարածաշրջանում լուծելու Արցախի հիմնահարցը։ Պարոն Հովանեսյան։ Մրցակցող հարթակների պայմաններում միանշանակ պետք է ընտրել արևմտյան հարթակը։ Շնորհակալություն պարոն Հովանեսյան, շնորհակալություն Տիկին Դիլբարյան այսօրվա քննարկմանը մասնակցելու համար։ Ես հրեցնեմ իմ ծառայությունն էին միասին շարժման համակարգող խորհրդի անդամ Նարինե Դիլբարյանը եւ քաղաքական վերլուծաբան Արմեն Հովանեսյանը։